Սեպտեմբերի 24-ին Հանրապետական ծննդատանը գրանցվել է նորածնային մահ, ծնողները նախ լռեցին, ապա մեղադրեցին բուժանձնակազմին երեխային գողանալու և ներքին օրգանները վաճառելու մեջ։ Հանրապետական ծննդատանը լռում են, ասում են, որ կպատասխանեն միայն հոկտեմբերի 7-ին դատաբժշկական փորձակնություն ունենալուց հետո։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, մանրամասները պարզ կլինեն քննության ավարտին։ Ծնողները դեպքի օրը երեկոյան դիմել են ոստիկանություն, հիվանդանոցը նրանց և ոստիկաններին տեղեկացրել է, որ երեխայի դին գտնվում է Իսակովի դատաբժշկական փորձակնարանում։ Նորածնի հայրը Գարիկը պարզել է, որ երեխայի դին այնտեղ չէ, իսկ մեզ հետ զրույցում բժիշկ Ռուզաննա Քեհեյանն ասաց, որ բողոք առկա չէր և դատաբժշկական փորձակնություն նման դեպքերում չի նշանակվում, սակայն բոլոր տրոպիկները փորձակնություն են անցնում։ Հայկուհին վստահ է, որ կան կեղծված բժշկական փաստաթղթեր։ Այս կատեգի փաստաթուղթը կեղծված է։ Երբ որ ես ընդ իմիջին հարցրի, ասում ցավ չունեցա եկել, ասում բժիշկ ջան, ես գիտեմ դու գինեկոլոգ ես, երրորդ հարկի վարժնի վարիշն եք, դուք էլ եկաք դրան դեպքից հետո, խոսեցինք, խնդրում եմ ինձ մեկնաբանեք, սա ինչ է։ Ասում եմ, սա սովորական երեխայի սրտի աշխատանքն է, ասում եմ, գիտեք ինչ կա, ինչ ժամը 10-ին արել են կատեգե, խնդրում եմ ֆիքսեք առավոտյան 23:58 հաստեղ նշված, որ դրանից առաջ ես տանը քնած եմ եղել, դրանից հետո ծննդա լուծված։ Այսինքն սկես կեղծ փաստաթուղթը ինչ են դրել։ Իմ անազգանը գրված էր այստեղ Գրիչով Խաչատրյան Հայկուհի բացակայումը։ Այստեղ կծկումների կես ժամը մեկ հաճախականության փաստաթուղթը բացակայում։ Այսինքն ինչ են ուզում ասել։ Այսինքն ուզում են ասել հղին ցավ չի ունեցել, դրա համար մենք գնացել ենք 7 ժամ մոտը չեն գերել։ Մեկ փաստաթուղթ որ կեղծված է։ Ընթացքում սիստեմայի մեջ դեղ էին ներարկում։ Հարցրեցի այդ ինչա։ Այդ մի ցավազրկող է, խոսում են, ասում են իբոպրոֆեն։ Հիմա այս դեղերի ցանկը բացում են, իբոպրոֆեն չմայտնաբերում։ Ու գինեկոլոգ ծանոթ բարեկամ, բոլորին խառնելում, հարցում են՝ դա ինչի համար, ասում են՝ դա քնաբեր է, ոնց են ռիսկ արել, կարող է քնել ու չափնանել, կոպիտ ասած։ Երկրորդ հարկի մանկաբարձուհին շահան են դեղը հաբեր տվել, որպեսզի կծկումների հաճախականությունը ավելացնի։ Դեղից հետո զգացի, որ իմ ինքնազգացողությունը վատանում է, ասես երկու րոպե մեկ սենց շատ ուժեղ չէ, ոս կծկումներ ա լինում, հիշում եկավ, ասաց, թե ես գնում եմ արդեն։ Հետո մոմիկ ինչ-որ բերեցին ավիների մաքրելու համար, արդեն պատրաստում են ինձ ավանի։ Սիստեմա միացրեցին, հետո ցավերը զարգացավ, ասի Ալինա ջան, ճիշտն ասած, արդեն ցավ եմ զգում, չեմ դիմանում, հավես տեսա կգամ ցավազրկող կանեմ։ Էդ էլ եմ մտածում, իմաստը ո՞ն է ցավազրկող անելը, եթե ցավերը խտանում են, ի՞նչ են ցավազրկող անում։ Երկար ժամանակ անտարբերություն նկատելուց հետո զանգահարել է բժշկին, ամուսնուն, հարազատներին։ Բժշկուն ժամեր անց հա գալիս, չեն գալիս, օգնություն ցույց չեն տալի։ Հետո ընթացքից բանը, այտենց գալիս է, շուխուր խառնվում են, Ալինան բերում է, որ երեխայի սրտի աշխատանքը լսի, վրես փորձարկումա չի լինում, այնուս հղին է փորձարկում, ասում կա սարքը չի աշխատում։ Հետո ականջով է լսում, հետո փոխարին ինչ-որ մեկ փոխարինողի կանչի, սպասում է, որ բժիշկը պիտի գա, հետո իչ ասում են էխոյի, նառան ասում է, ոնց ես երեխեն առողջ բարձացավ, երեխա շես բժշկության մեջ ինձ անհասկանալի բաներ կան։ Այդ ընթացքում, որ 6-ին 20 պակաս է, գիտեք իմ հետ ինչ կատարել, իմ մոտ տպավորություն է, որ երեխան ծնվում է։ Երեխան ծնվել է մոտ 4 կիլոգրամ, ոչ մայրը, ոչ էլ հարազատները երեխային չեն տեսել։ Ուզեցի, չտվեցին, վերցրեցին ու տարան, ու սկսեցին ինձ քերելը, ամուսնուս տարել էին ներքև իրանց այդ պահակախումբը, հարազատներին հանել էին դուս ու երեխային տարել էին։ Ինձ էլ անընդհատ այդ ընթացքում հոգեբանական ճնշում էին գործադրում, ապա որ ծնվեր հիվանդ երեխա ներ, դու իրան պահող էի, արդեն իրան ունովարկել ենք դատափորձակնական, պատասխանը կիմանան, բժշկության մեջ կա ստատիստիկա, որ հանկարծակի մահ է գրանցում։ Լռելու համար բժշկուհի Ռուզաննա Սարգսիսյանն Հայկուհուն 1 միլիոն դրամ գումար է առաջարկել, ճիշտ երրորդ երեխայի համար նախատեսված մայրական նպաստի չափով։ Քրոջս ասում են հեռախոսը տանջատի բամբիտի, ասում քրոջս ասում են ինչի որ չձայնագրես, դե որ ինչ չեք վստահ, ասում ես չեմ էլ մտնի, նույն մի միլիոնի առաջ է քրոջը համոզի, որ ես էլ չվերցնի, ընդհանրապես։ Դե չենք տալու։ Հասկանում ես։ Սես տվեց։ Ուրիշների ինչ չեք։ Օրենքով։ Ես հիմա որ տվեցի, ես տալու եմ Եվրոպան, ես ստեղ եթե ինձ վաճառել, ես մի միլիոն արդյունքները ինձ չգոհացրեց, ԴՆԹ-ն էլ պետք է անեմ։ Ռուզաննա Քեհեյանը ասաց հեռախոսազրույցում այլ տեսակետ հայտնեց։ Ալո, գնալեք, որ փորձակնությունը չկա, դե զանգահարում եմ, բայց մեկ հարցի մեկնաբանություն ամեն դեպքում ուզում եմ լսեմ յուրս ամբողջական լինելու համար։ Հայկուհին ինձ հետ զրույցում ասաց, որ իրեն 1 միլիոն դրամ գումար է առաջարկել, կասեք եղել է նման բան, թե ոչ։ Ոչ, չի եղել, մենք իրեն առաջարկել ենք աջակցություն, որը ընդունված է բոլոր երկրի հիվանդանոցներում, անվճար այդ սահմաններում, բուժում, հետազոտություն եւ այլն։ Իսկ ինքը յուրաթուղել է այդ բոլոր
մեր աշխատները եւ այնպես է ներկայացնում, որ ոնց որ հարմար է իրեն։ Ասա, որ պետությունը, քանի որ երրորդ երեխայի համար 1 միլիոն է տրամադրում, դուք էլ եք այդքան առաջարկել։ Ոչ, մենք իրեն չենք առաջարկել, որովհետեւ ինքը այդ երկրի քաղաքացի չի, նա Ռուսաստանի քաղաքացի է։ Նա մեր մոտից ոչ մի բան չի ստանալու, դեռ այդտեղ է սուտը։ Հայկ ու Հինու Գարիկը Ռազմիկ Աբրահամյանին հստակ պահանջներ ունեն։ Արդյունքները ինձ չգոհացրեց, ԴՆԹ-ն էլ պետք է անեմ։ Այդ սաղ ծախսերը ես պետք է վճարի հանրապետական հիվանդանոցը։ Այդ սաղ չեկերով տանելու եմ իրացից պետական օրեն պահանջը, որ փոխանցի, ես գնում եմ ԴՆԹ-ի։ Այս պատճառներով։ Օրենքի սահմաններում, օրենքը փոխանցում եք, չէ՞։ ԴՆԹ հետազոտություն արվի պտղի եւ մոր միջեւ։ Այո, պտղի մոր միջեւ։ Որ ես էլ կտամ ամուսինս, մեր որ մեր երեխանը, ասենք լինում է, չէ՞, դեպքում մեր կեր տալիս է, չի լինում, ուստի տալիս է լինում։ Մենք դրա համար բան ու գրել ենք։ Մենք ձեզ բան ու գրել ենք բողոքի։ Արյան անալիս անհապաղ, ի՞նչ են ինձ իբոպրոֆեն ներարկել։ Ի՞նչ են, ի՞նչ դեղեր են ընդհանրապես ներարկել, քանի ժամանակ ինձ դեմ աշխատում։ Իսկ թե ինչ է իրականում կատարվել, պարզ կլինի դատաբժշկական փորձակնությունից հետո։